Այս հիանալի կատարումից հետո շարունակելու ենք խոսել երաժշտության մասին, որովհետև Հայաստանում է Մարսելի փողային կվինտետը, որը համարվում է Ֆրանսիայի լավագույն կվինտետներից մեկը։ Այո, եւ կվինտետը վերջերս նոր ձայնասկավառակ է ձայնագրելու, այստեղ հնչեցրել է նաեւ հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները, որոնք կկատարի նաեւ Հայաստանում տարբեր քաղաքներում, ավելի մանրամասն կներկայացնեն մեզ մեր հյուրերը, տաղավարում կոմպոզիտոր Արտուր Ահարոնյանն է, բարի լույս, եւ կլարնետահար Դանիել Փալոյանը, բարի լույս։ Bonjour։ Ողջույն, շնորհակալ ենք, որ մեր տաղավարում ենք, գիտենք, որ պարոն Փալոյանը ցավոք հայերեն չի խոսում, խնդրենք ձեզ որպեսզի թարգմանեք եւ եթե հնարավոր է ներկայացնենք ձեր պատմությունը, ձեր ընտանիքի պատմությունը եւ ինչպես ստեղծվեց այս կվինտետը ու ձեր մասնակցության մասին։ Nous sommes très contents que vous êtes là. Est-ce que vous pouvez nous présenter l'histoire de votre quintet, de votre famille et comment ça se passe que vous êtes arrivé là pour, voilà. Alors je te parle à toi. Ouais, tout parle. Oui, d'accord. Moi, je fais partie du quintet avant de Marseille depuis 2003, mais il existe depuis 1987. 1997 թվականից մեր կվինտետը գոյություն ունի եւ 2003 թվականից ես մաս եմ կազմում այդ կվինտետի։ Nous avons joué dans beaucoup de pays. Մենք շատ երկրներում ենք հավաքել։ Et lorsqu'en 2011, j'ai voulu commander une pièce à Vache Zarafian pour Doudouk et quintet avant, parce que je pense que ça se mariait bien. Երբ որ 2011 թվականին ես ցանկացա պատվիրել մի ստեղծագործություն Վաչե Շարաֆյանին, կոմպոզիտոր Վաչե Շարաֆյանին, Դուդուկի եւ փողային կվինտետի համար, քանի որ ես գտնում եմ, որ դրանք իրար հետ լավ են մերվում։ Et nous avons créé la pièce en 2012 à côté d'Aix-en-Provence. Եվ այդ ստեղծագործությունը մենք կատարեցինք 2012 թվականին Aix-en-Provence-ի շրջակայքում։ Puis lors de la commémoration du centenaire du génocide, nous avons joué au Festival d'Aix et entre-temps, j'avais commandé des pièces à Arthur. Եվ 100-ամյակի ցեղասպանության 100-ամյակի շրջանակներում մենք կատարեցինք Aix-en-Provence-ի փառատոնում եւ այդ ընթացքում պատվիրեցի ստեղծագործություն Արտուր Ահարոնյանին, որը ես եմ։ Avec Arayik Martikyan. Եվ Արայիկ Բարտիկյանը դուդուկով կատարում էր Վաչեի ստեղծագործությունը։ Puis j'avais toujours le désir d'enregistrer avec mes copains du quintet ces œuvres en disque. Եվ ես միշտ ցանկանում էի իմ ընկերների հետ այս ստեղծագործությունները ձայնագրել ձայնասկավառակի վրա։ Et voilà, le projet se concrétise pour le disque et surtout pour la tournée sur la terre de mes ancêtres. Եվ վերջապես այս ծրագիրը իրականացավ, ձայնապնակը եղավ, ձայնասկավառակը եւ դրան զուգակցվեց ճանապարհորդությունը իր նախնիների հողի վրա։ Նախկինում եղել է Հայաստանում արդյոք համերգներով հանդես եկել եք։ Non, c'est la première fois. Oh, շատ հաճելի։ Et je voulais absolument venir en tant qu'artiste parce que je pense que l'Arménie, à travers mes parents, mes grands-parents, m'ont donné l'âme d'artiste. Ես անպայման ուզում եի գալ Հայաստան իբրև երաժիշտ, իբրև արտիստ, քանի որ իմ ծնողները, իմ մեծ հայրս, մայրս տվել են ինձ այդ իբրև Հայաստանի միջոցով ինձ այդ արտիստի ոգին։ Ահա։ Շատ լավ է, եւ ում հրավերքով եք Հայաստանում այս պահին, ինչ փառատոնի շրջանակում եք հանդես գալու եւ որտեղ։ Ես կարող եմ այս հարցի պատասխան տալ։ Ուրեմն այս համերգաշարը պետք է լինի Կոմիտաս փառատոնի շրջանակներում Տիգրան Հեկեկյանի եւ Փոքրիկ Եկիչների եւ շատ ուրախ եմ, որ մեկ անգամ եւս համագործակցելու եմ իրենց հետ, որտեղ իրենց հետ միշտ հրաշալի է լինում համագործակցությունը եւ մասնակցում են Աշտարակի քաղաքապետարանը, վաղը պետք է համերգ լինի Աշտարակի մշակույթի պալատում, հաջորդ օրը պետք է գնանք Վանաձոր եւ դա կլինի համերգը Վանաձորի Կզարթմյան դպրոցի սրահում, նույնպես քաղաքապետարանի աջակցությամբ։ Երևանում մենք ավելի շատ պետք է համագործակցենք հայ բարեգործական միության հետ եւ այդ սրահում կունենանք համերգ ժամը 7-ին չորեքշաբթի օրը, իսկ 5-շաբթի օրը նրանք շատ սիրով ուզում են մաստեր կլաս վարպետաց դասեր անցկացնել, որտեղ նրանք 5 գործիքներով, ինչպես գիտեք, այս գործիքները Ֆրանսիայում եւ ամբողջ աշխարհում համարվում են ֆրանսիացիները լավագույնները այս գործիքներում եւ նրանք ուզում են նվերներ տալ եւ ուսանողներին եւ որտեղ են լինելու վարպետաց դասերը։ Վարպետաց դասերը կլինեն բարեգործական միության սրահում, բայց եթե շատ աշակերտներ լինեն, նաեւ Սայթնովայի անվան երաժշտական դպրոցում
Նվերներ նկատի ունեք վարպետության տեսքով թե գործիքների։ Կարևորը վարպետության տեսքն է, բայց նաև գործիքների հետ կապված տարբեր ատրիբուտներով ինչ որ կարիքներ որ լինեն։ Փողային կվինտետի մյուս անդամներին նույնպես ներկայացնենք, արդյոք հայ ազգի երաժիշտներ կան թե ոչ եւ որ գործիքներն են ներկայացնում։ On va essayer de présenter les autres membres de quintette. Est-ce qu'il y a des Arméniens dedans? Quels instruments ils présentent? Il n'y a pas d'Arméniens en dehors de moi qui me considère 100% français, de culture française, je suis né en France, mais aussi 100% sans Arméniens. Exactement, comme Charles Aznavour. Voilà. Ուրեմն քվինտետում չկան ուրիշ հայեր, ինքը միակն է, եւ իր ընկերները իրան ընդունում են իբրև 100% ֆրանսացի, քանի որ ինքը ծնվել է Ֆրանսիայում, եւ նաեւ 100% հայ, քանի որ ինքը իր մեջ գրում է հայ մշակույթը եւ հայ։ Alors il y a Thomas Solé à la flûte, qui est un brillant flûtiste, qui est professeur dans une école supérieure, dans un pôle sup de la région parisienne, et qui, enfin Rennes exactement, je crois, Rennes, et soliste à l'orchestre de Besançon. Tu traduis déjà ça. Thomas Solén, որը ֆլեյտահարն է եւ հրաշալի ֆլեյտահար է, որը բարձրագույն կոնսերվատորիայում դասավանդում է Ռեն քաղաքում եւ նաեւ Besançon-ի օրկեստրի առաջի ֆլեյտիստն է։ Patrice Barcet, oboïste, Patrice Barcet, qui est professeur à Nîmes, mais qui joue beaucoup en dehors, dans plein de genres différents. Donc Frédéric Baron, qui est à l'origine du quintet depuis 1987, qui est la référence, basson solo à l'Orchestre de Marseille, professeur aussi. Frédéric Baron, quel instrument il jouait? Bassoniste. Bassoniste. Frédéric Baron, որը ֆագոտահարն է, ինքը հենց սկզբի ակունքներում է կվինտետի 1997 թվականից եւ ինքը նվագում է տարբեր նույնպես տարբեր տեղերում, dans quel Nîmes, à Nîmes il travaille? Non, lui il est professeur à Istres. Frédéric. Istres քաղաքում professeur à Aix-en-Provence. Didier Haut au corps, qui est corniste à l'Orchestre de l'Opéra de Marseille. Didier Haut, որը Վալտորնահարն է Մարսելի օպերայում։ Et puis nous avons invité Jean-Christophe Maurice, baryton basse, avec qui nous avons donné beaucoup de concerts. Jean-Christophe Maurice, որը բարիտոն բաս է, երգիչ, քանի որ իրանք նաև կատարել են ստեղծագործություն երգչի հետ, հրավիրել են իրեն։ Et Lévon Chatikan au Doudouk et Zourna. Lévon Chatikan, d'où Cartan Guidec, Lévon Chatikan, il habite en France. Il habite à Valence, oui. Valence ou Menka, en français, parce qu'en niveau, et c'est le seul musicien diplômé du CA de musique traditionnelle. Voilà. Լավ։ Եվ սա միակ երաժիշտն է, որը տրադիցիոնալ գործիքների CA-ի դիպլոմ ունի։ CA-ի դիպլոմը դա հատուկ առանձնահատուկ դիպլոմ է, որով դասավանդում են, այսինքն ուսուցչի կարգավիճակ ունեն։ Հրաշալի հասկացաք սիրելի հեռուստատողներ, որ մենք զուր չէինք ասում, որ Ֆրանսիայի լավագույն կվինտետներից մեկն է Հայաստանում, հեղինակավոր երաժիշտների հետ միասին, եւ կատարելու են հայ կոմպոզիտորներ Արտուր Ահարոնյանի եւ Աչե Շարաֆյանի ստեղծագործությունները։ Այդ ձեր համագործակցության մասին առավել մանրամասն ներկայացնենք, պարոն Ահարոնյան, ինչպես ստացվեց։ Ես գիտեմ, որ ձեր ջութակի կոնցերտը կատարել է Սերգեյ Խաչատրյանը Կանում եւ Ամստերդամում, բայց այս կվինտետի հետ համագործակցության մասին քիչ տեղեկություն ունենք, կխնդրեմ ներկայացնել։ Այո, իմ երկու ջութակի կոնցերտներ, որտեղ դրանք առանձին կոնցերտներ են։ Տարբեր կոնցերտներ։ Այո, կվինտետի հետ ինչպես ստացվեց, որ մենք առնչվեցինք Պատրիկ Դոնապետյանի միջոցով։ Պատրիկ Դոնապետյանը հայտնի ազնվորություն է, որը հայագետ է, կարծեմ այստեղ պետք է լինի համերգին, եւ կվինտետը ինձ պատվիրեց մի ստեղծագործություն, որը կոչվում է ռուսական հեքիաթներ։ Ինչու՞։ Հետաքրքիր պատմություն է դա, ես 15 թվին եմ գրել ռուսական հեքիաթները, դրանց մեջ կան դրանք շատ կարճ բովանդակություններ ունեն, օրինակ ռուսերեն ասեմ, Вспомнила баба Яга девичий стыд։ Երբ որ ես այդ բանը կարդացի, ինձ համար դա շատ հետաքրքրեց, ինչպես կարելի է այդ հեքիաթները, որ մենք գիտենք, մեր մանկության հեքիաթներն են, լրիվ ուրիշ կերպ ներկայացնել։ Կամ Матрешки крутятся да глазки строят։ Այսինքն այդտեսակ փոքր ստեղծագործությունների շարք է, որը ինչ որ ռուսական միակունք ունի, քանի որ ռուսական մշակույթը նաև կա, ես սովորել եմ Մոսկվայի կոնսերվատորիայում նաև, եւ դրանք իմ մանկության հեքիաթներն են։
Եվ 15 թվին դա հնչեց Aix-en-Provence-ի փառատոնում։ Եվ այսպիսով մեր կապը ստեղծվեց եւ մենք այսպիսով համագործակցեցինք եւ շատ ուրախ եմ որ հիմա պետք է այստեղ գտնվեն։ Իսկ այստեղ կհնչեն ռուսական հեքիաթները։ Այո, անպայման։ Դրանք ձայնագրվեցին եւ այստեղ կհնչեն ռուսական հեքիաթները։ Իսկ բացի ձեր ստեղծագործություններից այլ ստեղծագործություններ հնչելու են, թե միայն այս սկավառակի ստեղծագործություններն են։ Սկավառակում կան նաեւ Raveli եւ Raveli c'est des chants Don Quichotte, non? Alors, il y a les chants corses et les chansons de Don Quichotte. Ouais. Don Quichotte-ի երգերը կան, Raveli, Jacques Berry, որովհետև դրանք երկու կոմպոզիտորներ շատ հետաքրքիր պատմություն կա դրա մասին, հիմա ժամանակ չենք ունենա պատմելու, ձայնապնակի վրա ամեն ինչ պատմված է, գրված է, եւ կորսիկական նաեւ վոկալ գործեր կան, որոնք կվինտետի հետ են։ Qu'est-ce que vous allez jouer aussi? Ես գիտեմ որ պետք է նվագենք Poulenki sextet-ը, քանի որ ես պետք է նվագեմ դաշնամուրը իրենց հետ։ On va jouer aussi des petites pièces de Guérinel, un compositeur français, Lucien qui s'appelle des Guérinel, bagatelles, qui sont des petites miniatures très très raffinées. Lucien Guérinel-ը որ ֆրանսիացի ժամանակակից կոմպոզիտոր է, փոքրիկ բագատելներ են կոչվում, դրանք փոքրիկ պիեսեր են շատ առանձնահատուկ եւ շատ նուրբ ստեղծագործություններ, դրանք պետք է կատարեն։ Et puis on va jouer des pièces d'Arutyunian parce qu'on ne pourrait pas. Oui, պետք է կատարեն նաև Ալեքսանդր Հարությունյանի ստեղծագործություններից։ Ինչ հրավիրենք եւս մեկ անգամ բոլոր հեռուստադիտողներին, ցանկացողներին մասնակցելու այս համերգներին, բաց մի թողեք այս հնարավորությունը, իհարկե հիշեցնենք, որ ուսանողները եւ երաժշտական դպրոցի սաները հնարավորություն կունենան նաև վարպետաց դասերի մասնակցել։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար։ Շնորհակալ ենք նաև պարոն Հեքեքյանին, ում հրավերով տարբեր երգչախմբեր եւ հեղինակավոր երաժիշտներ են ժամանում Հայաստան։ Հիշեցնենք վաղ աշտարակում, մյուս օրը Վանաձորում եւ հետո հայ բարեգործական ընդհանուր միությունում կլինի եւ համերգ եւ նաեւ վարպետաց դասեր։ Գովազդից հետո կվերադառնանք։